Խոստանում եք։ Ահա։ Հաջող։ Համեցեք։ Ահա, ահա։ Լսում եմ։ Լսում եմ։ Զոհվածի մայրն եմ։ Խոնարհում ես։ 93 թվին, երբ տղեն զոհվել է Եղնիկների ջոկատը, մարտական խաչ առաջի աստիճանի տված է։ Ու ոչ մի բան դրա համար։ Ինչի, ասենք, ոնց, չգիտեմ։ Բայց մարտական Ղարաբաղի մարտական խաչ առաջի աստիճան։ Ասում մեր մարտական խաչը դու լավ գիտես, Միքայելյան։ Այդ դրա համար թոշակավորում, բան, այդ մեդալի համար չկա, դες։ Այսինքն դու Ղարաբաղ Գիտեմ, 93 թվին է զոհվել։ Մարտական խաչ տվել։ Իսկ որ հրազդանից է ինքը։ Հա, միջոցառում շատ ա եղել, արել է։ Ձեր ջոկատից է։ Ասես, չէ, ինքն զինվոր էր, ջահել էր։ Լավ։ Զինվոր չէ, կամավոր ա եղել ինքը։ 21 տարեկան։ Տենց կարգավորում չունենք մենք փաստորեն։ Վարչապետ, Ղարաբաղի տրված մեդալի մասին է խոսքը, Հայաստանի Հանրապետության չի։ Հասկացա։ Բայց Հայաստանի Հանրապետությանը բան կա, չէ, պատվո վճար կա, չէ, առաջին աստիճանի։ Ինչ, նկարվենք։ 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 Հա, տենց է կարգավորում էս պահին։ Բայց հիմա մենք բան ենք անում։ Ճիշտն ասած, բանի զինվորների ապահովագրության հիմնադրամը հիմա հնարավորություն նայում ենք, հետ ենք, չէ՞ Ես գնում։ ասել եմ ամենը, բա վարչապետ։ Հա, հա։ Ես ամենը փոխանցել եմ, ուղղակի Շատ լավ։ Իմ երեխու քարը, որ ես գցել եմ այն ժամանակ իմ Լավ, ուժերով։ Պենյա, դու լավ գիտես ինչ եմ արել քո համար։ Փաշինյան, Հա, չէ, լավ, ոչինչ, ոչ։ Հա, հա, լավ, լսում եմ ձեզ, լսում եմ ձեզ։ Իմ երեխու գերեզմանոցը ներկա դրությամբ զաբորապատած չի։ Մենակ քարն ա գցած, այն էլ ես իմ ուժերով եմ գցել։ Այսօր ոնց պիտի լինի սենց։ Ինչ եք ուզում որ անենք, ասեք։ Ուզում եմ օգնեք սարքենք։ Հիմա, հիմա, չէ, չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե սպասեք։ Հիմա ընտրական շրջանը նյութական խոստումներ չենք կարող տալ։ Հետագայում պարոն Միքա, հա, չէ, բայց կապ չունի, էլի իրավունք չկա։ Հետո, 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 լավ գիտեմ։ հետո, հանգիստ, Իմ հետո։ ընտանիքից շատ եմ օգնել, պրոստո գնա Դանելան արան փողոց։ Հանգիստ, հանգիստ։ Հա, չի թարգի, ինքը չի թարգի, իրախ ասած։ Փաշինյան, քանի հանդիպել ենք, ինձ մի բանով օգնեք։ Չէ, հիմա ընտրական շրջանա, իրավունք չունենք օրենքով որևէ նյութական բանի խոստում տալու, իրավունք չունենք, իրավունք չունենք։ Բայց լսեցինք ձեզ, լսեցինք ձեզ, պարզ է, Սևակը համոզված եմ, ամեն ինչ հետո, երբ որ օրենքը թույլ տա, հիմա օրենքը թույլ չի տալիս ոչ մի խոստում։